Բարև ձեզ, ես Անժելա Թովմասյանն եմ, մենք Հայելի ակումբի YouTube-յան էջում ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Նաիրա Զորաբյանը։ Բարև ձեզ Տիկին Զորաբյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք ընդունեցիք այս հրավերը։ Դեպքերը շատ արագ են զարգանում, անսպասելի, նախ անսպասելի էր այս հայտարարությունը, թե չէ, երեկ առավոտյան Գենշտաբը հայտարարությամբ հանդես եկավ, որ այլևս չի ընդունում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, դրան հաջորդից թե ինչ տեղի ունեցավ, մենք երեք ամբողջ օրը դրամացին խոսել ենք, երկու հրապարակներում հանրահավաք էր, ընդդիմությունը որոշում կայացրեց քայլերթով գնալ դեպի ազգային ժողովում նորից փոքր հանրահավաք տեղի ունեցավ եւ գիշերեցին այդտեղ։ Խնդրեմ, հասունացել էր այս պահը թե չէ, ես կարծում եմ քայլերը, խնդրեմ։ Շատ ավելի վաղ պիտի Գենշտաբը այդ հայտարարությունը աներ, շատ ավելի վաղ պիտի Օնիկ Գալստարյանը հրապարակայնացներ այն, ինչ մենք հետո իմացանք post-factum պատերազմից հետո, որ պատերազմի 4-րդ օրը արդեն ինքը Նիկոլ Փաշինյանի տեղեկացրել է, որ մեր ռեսուրսները բավարար չեն պատերազմը վարելու եւ պատերազմը րոպե առաջ, օր առաջ պիտի դադարեցվի, այլապես մենք կպարտվենք, շատ ավելի խայտարակ պարտություն կունենանք եւ բանակցային process-ում մեր դիրքերը շատ ավելի ողբերգական կլինեն, հենց այդ ժամանակ Օնիկ Գալստարյանը պիտի հրապարակեր այդ ամենը եւ հենց այդ ժամանակ պիտի բռնեին Նիկոլ Փաշինյանի ձեռքը եւ թույլ չտային, որ նա այս ազգակործան պատերազմը հասցնի իր տրամաբանական ավարտին, այն ավարտին, ինչը Էրդողանի եւ Ադրբեջանի երազանքն եւ պատահական չէր, որ երեք Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ սա հեղաշրջում է, սա զինվորական հեղաշրջում է, նույնն բովանդակ, նույն բառերով, նույն լեքսիկոնով, նույն հայտարարությունը արեց Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլին, ասելով, որ իրենք դատապարտում են Հայաստանում պետական հեղաշրջման փորձը, նույն հայտարարությունը արեց Էրդողանը եւ այնուհետեւ նույն հայտարարությունը արեց Ադրբեջանի նախագահ ավելին, դուք տեսաք, որ Ադրբեջանի նախագահի մամուլի խոսնակը բաց տեքստով պաշտպանեց Նիկոլ Փաշինյանին եւ եթե հետեւեիք Նիկոլ Փաշինյանի լայվը, որ ինքը չոր հեղաշրջումներից էր խոսում, տակի ուրեմն մեկնաբանությունները ադրբեջանական ողջ համայնքը հավաքվել էր Նիկոլ Փաշինյանի էջի տակ եւ իրենց սատարումն էին հայտնում իրենց սրտի Հայաստանի վարչապետին։ Ինչ որ արեց Գենշտաբը դա ողջունելի է, որովհետև նրանք, գիտեք, ես շատերը ասում են, որ դա հերոսություն էր, չէ, իրենք արեցին արժանապատիվ հայի, արժանապատիվ սպայի, արժանապատիվ գեներալի քայլ։ Իրենք գոնե ինչ որ մի պահի հասկացան, որ պիտի ծառայեն ոչ թե adekvatության հետ լրջագույն խնդիրներ ունեցող Նիկոլ Փաշինյանին, այլ պիտի ծառայեն, պիտի հավատարիմ լինեն իրենց ուսադիրներին եւ պիտի կատարեն զինվորականի իրենց առաքելությունը, թույլ չտալ, որ թուրք-ադրբեջանական կլանի շահերը սպասարկող անձնավորությունը փակի Հայաստանի պետականության էջը։ Եվ ես կոչ եմ անում Հայաստանի ոստիկանությանը, կոչ եմ անում ազգային անվտանգությանը, կոչ եմ անում գլխավոր դատախազությանը հրատապ օպերատիվ քայլեր ձեռնարկել, որտեղ այն հայտարարությունը, որ երեք Նիկոլ Փաշինյանը արեց հրապարակում, նա ըստ էության սադրում էր առնահեղություն, երբ որ հրապարակում հավաքված իր կողմնակիցներին ասում էր այ տեսեք դավաճանները ազատության հրապարակում են եւ ըստ էության նա ոչ ուղակի, բայց կոդերով, մեսիջներով ասում էր գնացեք ազատության հրապարակ եւ հրահրեք բախումներ եւ իր երկրորդ հայտարարությունը, որ ես հրաժարական չեմ տալու, եթե ուզում են թող գան հանրապետության հրապարակում ինձ գնդակահարեն, այդ մարդը ասում է, որ ես տանելու եմ արյան, ուզում եք ինձ հեռացնել, եկեք սպանեք։ Ես մասին դուք ասում էիք։ Այո, ես հասկանում եմ։ Շատերը հավատում էին, որ չէ, հրաժարական կտես։ Նա երբեք ինքնակամ հրաժարական չի տալու, նա ամեն ինչ անելու է հային հայի դեմ հանելու համար, նա ամեն ինչ անելու է քաղաքացիական բախումներ հրահրելու համար եւ նա ենթագիտակցորեն շատ է ուզում, որ իր հետ տեսնեն հաշվեհարդար։ Ես կարող եմ ես կարող եմ հոգեբանորեն բացատրել, թե ինչի է դա ինքը ուզում եւ ինչի է դրդում դրան եւ ինչը ամեն գնով պիտի թույլ չտալ։ Նա հրաշալի գիտի տարբերություն իր բազմաթիվ թիմակիցների, ովքեր չեն հասկանում, չգիտեն պատմություն, ինքը ամեն դեպքում որոշակի կրթական ցենզ ունի եւ ինքը շատ լավ գիտի, որ հայոց պատմության մեջ իր անունը այլևս գրվել է Մելիք Ֆրանգյուլի, իր անունը այլևս գրվել է Կարսը Հանձնողի, իր անունը այլևս գրվելու է հայ ժողովրդի պատմության բոլոր դավաճանների եւ հողատուների անվան կողքին։ Հիմա իրեն պետք է հնարավորինս արագ ստանալ զոհի կերպարանք, որպեսզի կարողանա իր, ինչպես ասում են,
ազգանվան վրայից ոչ թե մաքրի, այլ ինչ որտեղ սուբլիմացնի դավաճանության խարանը։ Իրեն պետք է որ իր եւ իր ընտանիքի հետ տեսնեն հաշվեհարդար եւ ինքը ներկայանա զոհի կերպարանքով, որպեսզի հանրության մեջ առաջացնի խղճահարություն։ Նիկոլ Փաշինյանը մանիպուլյացիայի հանճար է, հա։ Բուկովսկին մի բանաստեղծություն ուներ ամբողի հանճարը, այդ ֆանտաստիկ բանաստեղծություն, այս մարդը մանիպուլյացիայի, դեմագոգիայի, պոպուլիզմի հանճարն է, հասկանում եք, եւ հիմա դիմում եմ նորից հանրությանը չգնալ սադրանքների, չկատարել Նիկոլ Փաշինյանի ցանկությունը։ Հայը հայի վրա ձեռք չպիտի բարձրացնի եւ Նիկոլ Փաշինյան, եթե արյուն թափող էիր, Թուրքի արյունը թափեիր, ոչ թե Շուշին, Արցախը հանձնեիր Թուրքին, ձեռքերը թաթախեիր դերևս չմակարդված 5000 եւ ավել մեր երեխաների արյա մեջ եւ հիմա էլ այստեղ ուզում ես հրահրել քաղաքացիական բախումներ։ Դա չի լինելու։ Դու հեռանալու ես քաղաքական ճանապարհով։ Դու այլընտրանք չունես մնալու իշխանության, որտեղ նոյեմբերի 10-ին ստորագրելով Արցախը հանձնելու դավաճանական փաստաթուղթը դու գործել ես քաղաքական ինքնասպանություն, այսօր Հայաստանում չկա իշխանություն, այսօր կա քաղաքական ինքնասպան, հա, կա ֆուտլյար, մի դատարկ մարդ, չարությամբ, ագրեսիայով, թշնամանքով լցված, ով փորձում է ամեն ինչ անել, հիմա էլ արյուն արճակատում քաղաքացիական բախումներ հրահրելու համար, քանիցս երեք նա փորձեց կոդավորված բառերով ուղղորդել հրապարակում հավաքված հանրությանը դեպի ազատության հրապարակ, ասելով այ տեսեք, դեզ ասում են էս, դեզ ասում են են, այնտեղ հավաքված մարդիկ, նրանք դավաճաններ են, Վազգեն Մանուկյանը դավաճան է, այսինչը դավաճան է, որպեսզի հետո մարդիկ գային ազատության հրապարակ, լինեին բախումներ եւ ինքը ասել, բայց լսեք իմ խոսքը, ես ուղղակի կոչ չեմ արել, բայց իր ամբողջ ելույթի ենթատեքստը դա ուղղակի հրահանգ էր, կոչ էր, մեսիջ էր, գնացեք եւ ձեր եղբոր վրա ձեռք բարձրացրեք եւ նա դա անելու է ամեն օր, որովհետեւ ես մի բան գիտեմ իր համար, այդ որ ինքը անդադ թաքնվում է ժողովուրդ ֆորմուլիրովկայի ձևակերպման տակ, ինքը ժողովրդատիաց, ինքը մարդատիաց անձնավորություն է եւ ինքը չի սիրում, ինքը ատում էր Արցախը եւ գիտեք, ես երեք կարդում էի մեր լրագրող գործընկերներից մեկի, ինձ համար շոկ էր, ես չէի հիշում դա Նաիրի Հոխիկյանի այսպես հա անկեղծ խոստովանությունը ասում էր 2007 թվականին Աշոտ Բլեյանը տարածաշրջանային ինչ-որ կոնֆերանս էր կազմակերպել, որտեղ ներկա էին նաև ադրբեջանցիներ եւ քննարկման թեման Արցախներ եւ Նաիրին պատմում է, երբ որ ես ասեցի, որ Արցախը հաղթելու է, մենք Արցախի ճանաչումը լինելու է, Նիկոլ Փաշինյանը բառացի ասել է հետեւյալը. Արցախը մեզ համար գլխացավանք է 2007-ին այդ քննարկման մասնակից Նիկոլ Փաշինյանը մենք րոպե առաջ պիտի ազատվենք Արցախի խնդրից, որպեսզի կարողանանք լավ ապրել եւ այդ ձեր հայրենասիրական նացիոնալիստական տեքստերը այստեղ մի ասեք, ասել է Նաիրի եւ ասել է, որ մեզ համար շատ ավելի կարեւոր է կոմունիկացիաների ապաշրջափակումը, որպեսզի մենք կարողանանք Թուրքիա եւ Ադրբեջանի հետ այլևս ունենալ ապաշրջափակված կոմունիկացիաներ, այսինքն 2007 թվականից այդ մարդը հստակ ձևավորված Թուրքերին ու ադրբեջանցիներին ասել է ձեր հարազատ որդին է։ Այո, հստակ ձևավորված կոդերով, մեսիջներով եկել է իշխանության կամ նրան բերել են իշխանության, իր կոդերը, իր մեսիջները Արցախի հանձնման ծրագիրը իրականացնելու համար։ Սա է խնդիրը։ Տեսեք, երեք որ Գենշտաբը այդպիսի հայտարարություն արեց, մեզ զանգահարեց Անդրանիկ Միրանյանը, որ ուշ-ուշով հետևում եւ ասեց պիտի հաջորդիվ դրան ասեց, սակայն ոչ գործը միայն լավ ավարտ կունենա այն դեպքում, եթե ասի, որ ուլտիմատում է տրվում Փաշինյանին որևէ ժամանակահատվածում, որպեսզի նա հրաժարական տա, որից հետո զինվորականները ռազմական դրության պայմաններում մտնում են կառավարություն, կալանավորում Նիկոլ Փաշինյանին ու նստեցնում ԱԾ-ի պատվալում։ Պիտի լիներ սա միանշանակ, ես վստահ եմ, որ եթե սա բոլորը սպասում էինք, եթե Ես անկեղծ միանշանակ Նիկոլ Փաշինյանը պիտի կալանավորվի։ Նիկոլ Փաշինյանի կալանավորմանը այլընտրանք չկա, որտեղ այլընտրանքը քաղաքացիական բախումներն են, այլընտրանքը հաշվեհարդարն է, ինչը մեր ձեռագիրը չէ, ինչը մեր օրակարգը չէ, ինչը բացառապես եւ միայն Նիկոլ Փաշինյանի օրակարգն է։ Նիկոլ Փաշինյանն է ուզում արյուն, ուզում եմ հիշեցնել նրա իջևանյան դեպքերի հետ կապված ծառահատման ԱԱԾ նախկին պետ Արթուր Վանեցյանի եւ նախկին ոստիկանապետ Վալեր Օսիպյանին տրված հանձնարարականը գնացեք
եւ սատկացրեք դրանց։ Ես ուզում եմ տեսնել արյան գետեր։ Այդ մարդը արյունարբույ է, ես ասել եմ քանիցս եւ պնդում եմ, նրան պետք է քաղաքացիական բախումներ, նրան պետք է երկրում անկանոն վիճակ, նրան պետք է երկրում անարխիա, երկրում քաոս, որպեսզի կարողանա պարետային ժամ մտցնել եւ իրեն հավատարիմ մնացած մի քանի ոստիկանական ուժերով կարողանա որոշակի ժամանակ երկարաձգել իր իշխանությունը։ Այո, լեգիտիմ ճանապարհը Նիկոլ Փաշինյանի կալանավորումն է եւ արդարադատության առջեւ կանգնելը։ Թող Հայաստանի արդարադատությունը ոչ թե Նիկոլի գրպանում գտնվող դատավորները, այլ այն դատավորները, ովքեր ազատ շնչելու են Նիկոլից հետո, որոշել Նիկոլի կողմից Արցախի հանձնումը եղել է դավաճանություն, թե եղել է իր անվեհսունակության, իր դիլետանտության, իր մեծամտության, իր հիվանդագին փառասիրության արդյունք։ Արցախի հանձնումը եղել է Ալիևի եւ Էրդողանի եւ իրեն իշխանության բերած անգլոսաքսական արտաքին եւ սորոսական գործակալական ցանցի այդ ամբողջ սխեմայի արդյունք, թե եղել է պարզապես արդյունք մի մարդու, որը այդպես էլ չհասկացավ, որ Հայաստանը հայկական ժամանակի առաջի էջը չէ, որտեղ ինքը ինչ սուտ, ինչ մանիպուլյացիա, ինչ դեմագոգիա եւ ինչ սկանդալ ուզի կարող է անել եւ դրա համար չկրել պատասխանատվություն։ Օնիկ Գասպարյանին ինչ ունեք ասելու, երեք տեսակ որ մամուլում ուժ գիշեր այդ ինֆորմացիա գնաց, որ իր հետ հանդիպում են, չգիտեմ Ժեգի պետն է թե ազգային ժողովը Արցախի նախագահն է Արայիկ Հարությունյանը, Վիտալի Բալասանյանի անունը նաև շրջանառեց, ինչ ունեք ասելու Օնիկ Գասպարյան, ճիշտ ասած մենք հիմա Օնիկ Գասպարյան եք ասում, որ որ այնտեղ բոլոր հրամանատարներն են, հիմա եթե ինքը որոշում կայացնի ձերբակալել, շատ հետաքրքիր է, ինչ անելու բոլոր հրամանատարներին է ձերբակալելու, ինքը ոչինչ, գիտեք, ես իրեն լավ եմ ճանաչում, ինքը հոխորտացող, իհարկե ինքը չունի կարմիր գծեր, ինքը ամեն ինչ կարող է անել, բայց այս իրավիճակում ես վստահ եմ, եթե արժանապատվություն ունեցող սպաները, ոստիկանության սպաները, ԱԱԾ սպաները իսկապես ամուր կանգնեն իրենց դիրքերում եւ թույլ չտան, որ մի անադեկվատ անձնավորություն իրենց օգտագործի իր ընտանեկան կլանի իշխանությունը երկարաձգելու համար, Նիկոլ Փաշինյանի կալանավորումը ընդհանրապես օրերի, եթե ոչ ժամերի հարց է։ Հիմա ես դիմում եմ նախ ես հիմա որ ես մեր օգտումը ավարտվի, նրան պիտի կալանավորի դատախազության հայտարարությունը 3 տեսակ, ԱՀԾ-ի հայտարարությունը ինչ որ իմաստով էսպես բան է։ Ես հիմա ասեմ կբացատրեմ, ուրեմն ես նախ ինձ համար շատ զարմանալի է, որ շոշափվեց նաև Վիտալի Բալասանյանի անունը, որ նա եւս երևի թե եղել է, հա, Օնիկ Գասպարյանի համոզողների շարքում ես դրան չեմ ուզում հավատալ, բայց ես մեր հաղորդումից հետո անպայմանորեն կզրուցեմ Վիտալի Բալասանյանի հետ, ինձ հասկանալի չէ Արցախի նախագահի ինչ որ անհասկանալի ակտիվությունը, նա դու գնացեք ձեր խնդիրներով, ձեր գործերով զբաղվեք, հա։ Դուք գնացեք միած զբաղվեք թե ոնց ինչպես Նիկոլ Փաշինյանի հետ ձերքի տված պայմանավորված հանձնեցիք Արցախը։ Հիմա դուք եկել եք փորձում եք Հայաստանն ներքաղաքական կյանքում ինչ որ խնդիրներ լուծել։ Դուք նույնպիսի պատասխանատվություն եք կրելու Նիկոլ Փաշինյանի հետ միասին նույն դատապարտյալի աթոռին ձեր մտքով հանկարծ չանցնի, թե դուք այդ պատասխանատվությունից որևէ մեկը կամ բոլոր նրանք, ովքեր եղել են բունկերում եւ ովքեր չեն բռնել Աննա Հակոբյանի ձեռքը, ովքեր նրան չեն ասել դու իրավունք չունես ունենալու դոստուp գաղտնիության ամենաբարձրագույն աստիճանի փաստաթղթերի եւ ռազմական քարտեզների, բոլոր նրանք կրելու է պատասխանատվություն։ Ձեր բոլորի Նյուրնբերգը լինելու է։ Հիմա ես դիմում եմ ԱԱԾ պետին, ես դիմում եմ ոստիկանապետին, ես ձեզ չեմ ճանաչում, բայց ես ուզում եմ հավատալ եւ գլխավոր դատախազին ում մասամբ ճանաչում եմ, ես ուզում եմ հավատալ, որ դուք ձեր ուսատիրներին հավատարիմ մարդիկ եք։ Մի կատարեք անադեկվատ անձնավորության հրամանը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում այլևս իշխանություն չունի։ Նիկոլ Փաշինյանը ֆուտլյար է, չարացած, ագրեսիվ, ով փողոց հանելով իր այլևս փոքրաթիվ, բայց տեսակ չէ։ Ես բարբերաբար ես հասկանում եմ, որ դա էսթետիկապես տգեղ է, բայց ես հետևողականորեն իմ էջում դնելու եմ հատվածներ Նիկոլ Փաշինյանի սատարողների երեկվա հանրահավաքից, որպիսի հանրությունը, ինչպես ասում էր էլիտան, ինձ համար հարգարժան հանրությունը տեսնի, թե ինչպիսի որակ է մնացել, հա, հայհոյող, ագրեսիվ, չար, դժգոհ, չկայացած, չսիրված, չիրացված ինչպիսի մարդիկ, ովքեր հայհոյում էին, ովքեր անիծում էին, ովքեր պատրաստ էին հրապարակում մարդ ծեծել հանուն Նիկոլ Փաշինյանի եւ նրանցից մեկը ասեց, որ եթե անգամ Նիկոլ Փաշինյանը հանձնի Հայաստանը, Թուրքին,
Մենք մնալու ենք Նիկոլ Փաշինյանի կողքին եւ հիմա դուք ուզում եք, որ ես այդպիսի մարդկանց, ովքեր ասում են, որ եթե Նիկոլ Փաշինյանը իմ ընտանիքը, իսկ Հայաստանը իմ ընտանիքն է, հանձնի Թուրքին, մենք ընտրելու ենք Նիկոլ Փաշինյանին, ես այդպիսի մարդուն չասեմ ժեղ, ասում եմ ժեղ։ Նա, ով կասի, որ Նիկոլ Փաշինյանը լավ է արել, որ հանձնել է Արցախը, եւ Նիկոլ Փաշինյանը Հայաստանն էլ հանձնի, ես ասում եմ, դուք ժեղ եք, դուք անմաքուր ժեղ եք, գնացեք ստուգեք ձեր արյունը եւ տեսեք ձեր մեջ հայկականություն կա թե ոչ, եւ Նիկոլը, հա, այսպես, քանի որ ես ասել եմ, նա մանիպուլյացիայի հանճար է, իր սորոսական խունտայի հետ միասին երեք փորձում էր հասարակությանը ուղղորդել իր, որտեվ ասեմ, այնտեղ նաև իսկապես անկեղծ ասեմ, բացի այդ ագրեսիվ հայհոյախոս փոքրամասնությունից մի հատված էլ կար իսկապես ազնիվ մոլորյալների։ Ես անկեղծ եմ ասում, ես գիտեմ մարդիկ, ովքեր այդ չերնյա չեն, բայց անկեղծ ազնիվ մոլորյալներ են, ես այն հատվածին ագրեսիվ հայհոյող չարացած, ով ասում է Թուրքին տվեք Հայաստանը, մենակ Նիկոլը մնա, ես իրենց դիմելու ոչինչ չունեմ։ Ես իրենց դիմելու ոչինչ չունեմ, Նիկոլի հետ միասին մենք ձեզ եւս մաքրելու ենք Հայաստանից եւ ուղարկելու ենք ձեր սիրած Թուրքի մոտ, որտեւ ես ձեր հայկականության վրա կասկածում եմ, բայց ես դիմում եմ 3 հանրապետության հրապարակում հավաքված իսկապես նաեւ արժանապատիվ մարդկանց, ովքեր ինչ-ինչ մոտիվացիաներով, ինձ համար անհասկանալի մոտիվացիաներով շարունակում են սատարել Նիկոլ Փաշինյանին։ Մի արեք, դուք սատարում եք Արցախը հանձնողին, մի արեք, դուք սատարում եք մի մարդու, ով իր ողջ գիտակցական կյանքում ասել է, որ Արցախը մեզ համար գլխացավանք է, եւ մենք ամեն ինչ պիտի անենք Արցախից ազատվելու համար, որպեսզի լավ ապրեք։ Մի արեք, որտեղ դու սատարում եք, գիտեք, երեք ինձ համար ողբերգություն էր։ Դա աններելի բան էր, երբ որ երկու զուգահեռ հրապարակներում հավաքված էին հայեր, միտեղ թուրքեր չէին, միտեղ հայեր։ Այսինքն ինձ համար զարհուրելի էր, որ թշնամական երկու ճամբարներում իրար հայեր էին, մեր մայրերը, մեր որդիները, մեր եղբայրները հայեր էին, ովքեր ալտում էին իրար, ովքեր պատրաստ էին միմյանց կոկորդ կրծել, ինչի համար, մի անադեկվատ մարդու համար, ով հայի եւ հայի միջև գծեց բարիկադ, ով հային հանեց հայի դեմ։ Ընդ որում տեսեք, կապիտուլյացիոն փաստաթուղթ է ստորագրում, Արցախի հետ կապված բոլոր որոշումները կայացնում է, ավանջուրիստը մի օր չի հայտարարում, ես ժողովրդի հետ կքննարկեմ, ժողովուրդ, եկեք հրապարակ պաշտպանեք, եկեք հրապարակ որոշեք, բայց ասենք Արցախին է վերաբերում, ձայն չկա, Հայաստանին է վերաբերում, ձայն չկա, բայց երբ որ հենց իր անձին վերաբերվեց, ասեցին այդ անձը պիտի հրաժարական տա կամ այդ անձի հետ չենք ընդունում այլևս, ժողովուրդ, եկեք հրապարակ, դուք եք որոշում, դուք հիշում եք, երբ որ նա ես հաշվել եմ երևի թե մի 10 ելույթ Նիկոլ Փաշինյանի, արդեն վարչապետ եղած ժամանակ, որ նա ասում էր Արցախի հարցով որևէ լուծում չկա, բայց ես խոստանում եմ ձեզ, նա հիշում եք ժողովրդին ասում էր դուք 3 միլիոն վարչապետ եք, ամեն մեկը 3 միլիոն վարչապետ եք, ես խոստանում եմ ձեզ, երբ որ Արցախի հարցում լինի որևէ առաջարկ, ես գալու եմ, կանգնելու եմ այս հրապարակում, ձեզ հետ քննարկելու եմ եւ լուծումը մենք գտնելու ենք միասին։ Հիմա դիմում եմ հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանի սատարող ազնիվ մոլորյալներին, բա ինչի մի հատ չմոտեցաք հարթակում կանգնած Նիկոլ Փաշինյանը եւ չտվեցիք լեգիտիմ մեկ հարց։ Նիկոլ, երբ որ քեզ Ալիևը եւ Էրդողանը ստիպեցին, որ դու ստորագրես Արցախը հանձնելու կապիտուլյացիոն փաստաթուղթը, ինչի չասեցիր թողեք ինձ 1 ժամ ժամանակ, ես գնամ հանրապետության հրապարակ, ինձ սատարող, ինձ այսպես ձեռքերի վրա, հա, որպես փրկիչ իշխանության վերած ժողովրդին հարցնեմ, ժողովուրդ, կամ ասեմ, սա է իրավիճակը, ինչի չարեցիք, բա ինչի չէիք հարցնում, ինչի դուք իրեն չեք հարցնում, երբ որ պատերազմի 4-րդ օրը Օնիկ Գասպարյանը ասել էր, որ մենք պարտվում ենք պատերազմը պիտի կանգնացնել։ Երբ որ հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահը ասել էր, որ կանգնեցնեք պատերազմը, իդեպ հիշեցնեմ, հոկտեմբերի 19-ին մենք պաշտոնապես ունեինք դեռևս ընդամենը 729 զոհ, այսօր ունենք 5000 եւ ավելի, եւ այդ ժամանակ Շուշին կմնար մեր վերահսկողության տակ։ Ինչի չեք հարցնում, Նիկոլ, ինչու չընդունեցիր Ռուսաստանի նախագահի առաջարկը, ինչի հրապարակում հավաքված իրեն չէիք տալիս այդ լեգիտիմ հարցերը, կամ որ ասում է, որ դե մենք ինչ անենք, հիմա խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի քարտեզով ադրբեջանցիները իրենց GPS-ը գրկած գծում են մեր սահմանները եւ ասում են
շուրնուխի այս հատվածը եղել է խորհրդային Ադրբեջանի կազմում, բայց ինչի՞ չեք հարցնում, Արցվաշենը, Գետաշենը, Նիկոլ եղել է խորհրդային Հայաստանի կազմում, բա հետ բեր, բա քո եղբայր Ալիևի եւ Էրդողանին ասա, այդ 87 թվականի քարտեզը որ դրել ես, եղբայրներիդ հետ տալիս ես Հայաստանի հողերը, բա Արցվաշենն էլ բոլոր ժամանակներում խորհրդային Հայաստանի եղել է Հայաստանի կազմում, Արցվաշենը ուր է։ Հիմա ես կարող եմ գնալ Արցվաշեն։ Հիմա ես քեզ առաջարկում եմ Նիկոլ, արի ես եւ դու միասին, չնայած ինձ համար էսթետիկապես դժվար է քո ներկայությունը, քո գոյությունը հանդուրժել, բայց հանուն ճշմարտության պատրաստ եմ, արի միասին գնանք Արցվաշեն։ Եվ դու այդ քարտեզը գրկած, մեր հայկական GPS-ը գրկած, կասես, որ սա այս քարտեզով, որով դու Սյունիքից հատվածներ ես տալիս Ալիևին, այդ նույն քարտեզով մենք գնանք եւ վերցնենք մեր Արցվաշենը։ Ի վերջո, հարգելի հայրենակիցներ, Նիկոլին Սատարով, ես հիմա զրուցում եմ բացառապես ձեզ հետ, որտեղ այն հատվածը, այն էլիտան, որը գիտի, որ Նիկոլը չարիք է, իրենք գիտեն, որ Նիկոլը չարիք է եւ իրենք հիմա Բաղրամյան պողոտայում են եւ իրենք եւ մենք չենք հեռանալու այնքան ժամանակ, մինչեւ այս չարիքը ազգակործան այս հողատուն հայրենադավը չհեռանա իշխանությունից։ Ինչի իրեն չեք տալիս այդ լեգիտիմ հարցերը։ Ինչի իրեն չենք հարցնում, ես նոր եմ եկել Մոսկվայից եւ պետական դումայում ես զրուցում եմ ռուս պատգամավորների հետ, այսպես դափոններով հանում են նամակները հայ մայրերի, ինչի չեք հարցնում, ինչի պիտի իր որդուն կորցրած հայ մայրը ոչ թե քեզ դիմի, որ քո ցինիկ օգնականը ասի, հələ շնորհակալ եղեք, որ այն 5 ռազմագերիներին էլ վերադարձրել են, հա, շնորհակալություն հայտնեն ձեզ, շնորհակալություն հայտնի, որ 6 գիտեք, դες ընթացքում 6 հոգի ողջ են մնացել, ինֆորմացիա գիտեք, ես հիմա հակագից բացեմ, ես չէի ուզում դրա մասին խոսայի, որտեղ Արմեն Գրիգորյանը 3 չառաջին հաղորդման ժամանակ այլու առաջ շատ կոնկրետ բացահայտեց, ասեց ավելի մանրամասներ եք ներկայացնելու։ Դուք չգիտեք ինչ է եղել նախաբանը, ուրեմն, ասեմ, ես ներողություն եմ խնդրում մայրեր, որ հիմա մեր անձնական խոսակցությունը ես պիտի բացահայտեմ, բայց ես դա պիտի ասեմ, որպեսզի դուք էլ հասկանաք, թե դուք ինչ սխալ արեցիք։ Այդ մայրերը եկան ինձ մոտ, ասեցին, նրանցից մեկը ասեց, որ որդիներից մեկը կարողացել է այդ շրջափակման կարողացել է մի փոքր բարձր դիրք բարձրանալ հեռախոսի ուրեմն անտենան, հա, մի երկու խազ բռնել է, կարողացել է զանգել եւ տեղեկատվություն տալ, որ իրենք ողջ են, եւ ես սկսեցի այդ խնդրով զբաղվել։ Ավելին, ես քանի որ իմ Facebook-յան էջի լավ արձագանքներ է ունենում, տարածվում է, ես փորձեցի ուշադրությունը հրավիրել նաեւ Արցախի իշխանությունների, ռուս խաղաղապահների կոնկրետ դիրք եւ տեղանք չնշելով, որպեսզի չվնասեմ տղաներին, բայց ասելով, որ այսպիսի տեղեկատվություն կա, ողջ զինվորներ ունենք, ողջ մնացած, որպեսզի գոնե այս իշխանությունը տեղից շարժվի։ Ինչ եղավ դրանից հետո, հարգելի մայրեր, դուք ինձ մի ժամ հետո զանգեցիք, ինչ ասեցիք, դուք ինձ ասեցիք, որ ձեզ կանչել են կառավարություն, որ ասել են Նաիրա Զոհրաբյանը, եթե զբաղվում է այդ հարցով, մենք ձեր որդիների հարցով չենք զբաղվելու, այո, ավելին ասել եք Նաիրա Զոհրաբյանին ստիպեք, թող իր գրառումը իր էջից հանի, դուք ինձ լաց լինելով ասեցիք Տիկին Զոհրաբյան ջան, խնդրում եմ հանեք ձեր գրառումը, մի զբաղվեք այդ խնդրով, Նիկոլ Փաշինյանի օգնականները ասել են Նաիրա Զոհրաբյանին ասեք թող գրառումը հանի, ասեք թող ինքը չզբաղվի այդ հարցով, ես հարգելով դեր խնդրանքը, ես հիշում եմ միտինգի տեղում էի, այսպես անընդհատ զանգում էի, ասում էի րոպե առաջ հանեք ձեր գրառումը, ինքը մեզ շանտաժ է արել, իր ուրեմն օգնականները շանտաժ են արել, որ եթե Նաիրա Զոհրաբյանը զբաղվում է, դե թող գնա ինքն էլ զբաղվի այդ հարցով։ Ես իմ գրառումը հանեցի, ես մտածեցի, եթե ինչ-որ միգուցե բան կա, որ իմ միջամտությունը կարող է խանգարել, ես դադարեցի զբաղվել այդ խնդրով։ Ինչ եղավ, ձեզ հետ հանդիպման ժամանակ ինչ ասեց Նիկոլը, շուր եկավ իր օգնականին Նաիրին հարցրեց, լսի, այդքան 50 քանի օր այնտեղ կարայի ողջ մնայի Նաիրին, որպես երևի կենսաբան, որպես ես չգիտեմ Դարվին, որպես մեծ խոշոր անատոմիոլոգ հայտարարեց, որ անհնար է, այդքան ժամանակ այնտեղ մարդ ողջ մնացած չէր լինի եւ դրանով ավարտվեց այս շատ ծանր եւ շատ ողբերգական պատմությունը։ Սիրելի մայրեր, որ դիմել էիք։ Հետո հաջորդիվ այս տաները հայտնվեցին
Չէ՞։ Ունեն հայտնվեցին Թուրքի ձեռքերում։ Այո, տղաները մի մասը ես չգիտեմ ողջ է թե ոչ, որովհետև մենք ունենք նաև տղաներ, այլ որոնք էլի շրջափակման մեջ էին եւ հնարավոր էր նրանց փրկել, բայց հիմա դե գիտեք, հիմա արդեն փետրվարի, արդեն Ադրբեջանը գիտեք, ուլտիմատում է դրել։ Այս ուշադրում է ինչ որ մեկը կենթանի հանգավ չհամարցակվեն, ասեն Նիկոլ Փաշինյանը իր տեղը։ Ուրեմն փորձեք ռուս խաղաղապահների միջոցով, փորձեք մեր Նիկոլ Փաշինյանի նա ձեր որդիներին չի վերադարձնելու, իմացեք։ Եվ հատկապես դուք հիմա գիտեք, որ փետրվարի 15-ից Ադրբեջանը հայտարարեց, որ փետրվարի 15-ից արդեն իր տարածքներում, որ վերցրել է մեր տարածքներում, որ արդեն վերցրել է իր վերահսկողության տակ որոնողական աշխատանքները դադարեցված են, եւ ցավոք սրտի եւ իհարկե իրենք ասել են, ես հասկանում եմ, որ այդտեղ իրենք ինչ որ ենթակառուցվածքներ են արդեն պատրաստում, ինչ որ օթանավակայան են ուզում պատրաստել եւ բնականաբար իրենց ձեռ չի տալիս, որ այնտեղ նաեւ ռուս խաղաղապահներ եւ հայ որոնողներ լինեն, իդեպ ծնողները գիտեք ինքը ինչ էր անում, էլի ես այդ ինֆորմացիան էլ ունեմ, որպեսզի անհետ կորածների ծնողները չգան Երևան եւ չմասնակցեն իր դեմ ցույցերին, ինքը Արցախի իշխանություններին ասում էր ցանկացած մանիպուլյացիայով, ստերով այդ ծնողներին ամիսներով պահեք Ստեփանակերտում։ Այդ մարդկանց ամիսներով պահում են Ստեփանակերտում, ասում են, հալա այսօր գնացեք այս տարածքը, ինչ որ անհեթեթ տարածքներ են ուղղորդում այդ մարդկանց ծնողները, ինձ պատմել են, հա ծնողները իրենք ընկած այդ դիակների մեջ փնտրում էին իրենց որդուն։ Ես խոսել եմ հոր հետ, որ ասում էր հարյուրավոր դիակների 3000 մեկը կար, ասում է 3000 Այո, եւ ինքը ամեն ինչ անում էր, որ ծնողները չվերադառնան Երևան։ Արցախի իր գործընկեր Արայիկ Հարությունյանին ասում էր ցանկացած ստով, ցանկացած մանիպուլյացիայով ծնողներին պահի Արցախում, որպեսզի նրանք չգան եւ չմիանան իր հրաժարականի պահանջին։ Ահա Նիկոլի սատարող հարգարժան ազնիվ մոլորյաններ, ես չեմ դիմում այն հատվածին, այն ագրեսիվ, ով ասում է Հայաստանն էլ Նիկոլը տա Ալիևին, մենք Նիկոլին ենք պաշտպանելու։ Այդ հատվածի հետ ես դիալոգ չունեմ։ Դուք ինձ համար հայ չեք։ Եթե կարող եք ասել, որ իմ ընտանիքը, իմ կնոջը Նիկոլը տա Թուրքին, ես ընտրելու եմ Նիկոլին։ Դուք ինձ համար հայ չեք։ Գնացեք գենետիկական անալիզ եւ պարզեք դուք ով եք։ Ես ձեզ հետ խոսելու բան չունեմ։ Նիկոլի հետ հեռանալու հետ նիկոլիզմը այդ ձեր տեսակը հեռանալու է այնտեղ, որտեղ դուք ուզում եք լինեք Թուրքի մոտ, որտեղ եթե հայ տղամարդը կարող է ասել, որ իմ հայրենիքն էլ Հայաստանն էլ, որ իմ դեմքին են ասել, դուք չխառնվեք, Նիկոլը Հայաստանն էլ որ տա Թուրքին, ուրեմն ինքը մի բան գիտի, մենք Թուրքի հետ առևտուրներ կանենք, Թուրքի հետ էլ լավ կապրենք։ Հասկանում եք։ Դե նպաստորեն իրաց որդիներին տվեց Թուրքին, հիմա այնտեղ ծնողներ կան, չէ՞, կարծեմ այնտեղ ծնողներ կան։ Եվ տեսակ, երեք այդ հանրահավաքին ոնց էր մանիպուլյացիա ենթարկում է ծնողների թեման, ինքը ես ասել եմ, ինքը մանիպուլյացիայի հանճարն է։ Մանիպուլյացիայի Բուկովսկու ամբողջի հանճարը կա եւ կա Նիկոլ Փաշինյան մանիպուլյացիայի հանճար։ Ես փորձել եմ, ես իրեն լավ ճանաչելով, անկեղծ ասած, ես նաև մենք հոգեբանություն եմ ուսումնասիրել, ես փորձել եմ հասկանալ ռուսերեն բառ կա, չեմոն բիրոտ, ինչով է նա գրավում, նա չունի ինտելեկտ, լուրջ ինտելեկտ, որոշակի կարդացված ունի, նա չունի դաստիարակություն, նա չունի բարեկրթություն, նա չունի ազնվական ծագում, հա, այլ բաների մասին չխոսենք, նա չունի, այո, հա, նա չունի մարդկանց հետ շփվելու, այո, նա չունի քաղաքական կուլտուրա, նա չունի տարրական հիգիենայի, ես նկատի ունեմ քաղաքական հիգիենա, որտեղ քաղաքականությունը եւս պահանջում է հիգիենա, հա, նա չունի քաղաքական հիգիենայի կանոնների պահպանում, նա բացարձակ խարիզմատիկ չէ, նրա ձայնի մեջ բացարձակ խարիզմա չկա, որտեղ կան քաղաքական գործիչներ, հա, նույն Մակրոնը, որ ես փորձել եմ հասկանալ այդ մարդը տանում է իր հետևից իր ինտելեկտով եւ իր ձայնով։ Եվ ես փորձել եմ հասկանալ բացարձակ անխարիզմատիկ, բացարձակ հակաէսթետիկ այս տղամարդը, հակաէսթետիկ այս տղամարդը, ինչով է կարողանում մանիպուլացնել հասարակության մի հատվածին եւ անկեղծ ասած, առ այս պահը ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Հարց խնդրեմ։ Դեպի ազգային ժողովում դեր գործունեությունը ծավալվելու այս արտահայտ լիստի հետ կապված։ Մենք փորձելու ենք, դե հիմա քիչ անց մենք նորից ազգային ժողովում կփորձենք հրավիրել արտահերտից, բայց արդեն իսկ ենթադրվում է, որ այն չի կայանա, որտեղ խորհրդի նիստը իմ քայլականները տապալել են, ես քանի որ հարց բարձրացրեցի եւ քանի որ ես
գիտեմ, ես անուններ չեմ տա այդ մարդկանց չվնասելու համար, բայց իմ քայլում կան պատգամավորներ, ովքեր ուղղակի քաղաքական պատանդ են Նիկոլ Փաշինյանի ձեռքին։ Ազատվեք պատանդարույց ձեր կարգավիճակից։ Ես հասկանում եմ, որ որոշներից ինչ-որ Ստոկհոլմյան սինդրոմ է զարգանում, որ սկսում եք խղճալ, հա, ձեզ պատանդ վերցրած հրեշին, մի արեք։ Մենք հայրենիք ենք կորցնում։ Միևնույն է, նրանք ովքեր կիսելու են պատասխանատվությունը Նիկոլի հետ, դա այդպես ապրիորի կիսել չի պատասխանատվությունը, քրեական պատասխանատվություն են կիսելու։ Պատկերացնել Տիկին Զորաբյան, մի անձ շատ կոնկրետ ողջ, ասենք երկիրը ժողովրդին տանում է գերեզման, շատ կոնկրետ էլի, ասենք ամեն ժամ, ամեն բան։ Եվ դա իրեն տեսնում եք, ներվում է, հաջողվում է եւ չգիտեմ, հաս խելապակաս, անկիրթ բոմժաթաղ, չգիտեմ ինչ հանրություն գնում է իրենից եւ նաեւ կուզենայի ձեր խոսք ասեք այն գործարարներ, որ երեք մամուլում հրապարակվեց, դա գործարարներ, որ կանգնեցրել է Սավել Ալեքսանյանը, շատ կոնկրետ ասում են, դադարեցրել է, տվել ավտոբուսները բերել է, ասել է պիտի տեղում նկարենք, Վիվարոյի տերը պիտի տեղում հա կոնկրետ նկար, դուք կանգնած եք այս հատվածում, թե չէ, այս ինչ ժամին։ Ինչ կասեք նրանց։ Առաջի հարցը մի անձ, որ տանում է, հա, եւ ուրեմն գիտեք, երբ որ նոյեմբերի 1-ին դեռ պատերազմի ավարտին մի քանի օր ժամանակ կար, ես Մոսկվայում էի, ես ընդունում եմ եւ այդ նույնիսկ անգամ Ժիրինովսկու հետ հանդիպումը ծայնագրվել է եւ կարող եք պահանջել, ուզել, ինքը կդրամադրի։ Ռուսական քաղաքական էլիտայի հետ հանդիպումների ժամանակ ես բառացի ասել եմ հետեւյալը, ես ասել եմ Նիկոլը ավանտյուրիստ է։ Երբ որ ինձ ասել են, որ ինչ եք կարծում Նիկոլը կստորագրի հողերը հանձնելու փաստաթուղթը, ես ատամներով պաշտպանել եմ Նիկոլին, ասել եմ, «Էս դուք ինչ եք ասում, նա ավանտյուրիստ է, նա դիլետանտ է, նա դեմագոգ է, նա պոպուլիստ է, բայց նա դավաճան չէ»։ 5 օր առաջ ես վերադարձա Մոսկվայից եւ այն նույն մարդկանց, ում ես հանդիպել էի, նորից հանդիպեցի եւ ասեցի, դուք ճիշտ էիք, ես սխալ։ Այո, նա ստորագրեց այդ փաստաթուղթը եւ նա դավաճան է։ Ինչ վերաբերում է այդ օլիգարխներին, ովքեր ֆինանսավորում են Նիկոլ Փաշինյանի ֆեյքերը եւ ովքեր երեք կազմակերպել էին հրապարակ մասկի աջակցություն շոուն, ես Սամվել Ալեքսանյան, Վիվարոյի Վիգեն, Խաչատուր Սուքյասյան, ես չգիտեմ, ինչ որ մարդիկ եթե կային, ուրեմն դուք հանկարծ չմտածեք, որ դուք պլստալու եք եւ ինչպես բոլոր իշխանությունների ժամանակ կարողացել եք տեղավորվել ձեր նողկալի քծնանքով, տեղավորվել հաջորդ իշխանության գրպանը, տեղավորվելու եք հաջորդ իշխանության գրպանում եւ կարողանալու եք ձեր փողերով, ձեր ֆեյքային եւ ձեր այսպես ասած մարդ բերելու ծառայությունը առաջարկել հաջորդ իշխանություններին։ Հաջորդ իշխանությունը ով էլ լինի, եթե այդ իշխանությունը ձեզ չենթարկի քրեական պատասխանատվության, եթե այդ իշխանությունը ձեզ չպատժի մեր երկիրը ապականության, մեր երկրի այս արհավիրքը, այս ֆեյքա ինդուստրիան ֆինանսավորելու համար, որով դուք հայի մեջ զարթնացրեցիք մի հատվածի մեջ ստորագույն բնազդները, երբ հայը, հայ կինը սկսեց հարբած մուժիկի հայհոյանքներ տալ, դա դուք եք արել ձեր կեղտոտ փողերով։ Հիշեք, դուք Նիկոլ Փաշինյանի Նյուրնբերգյան դատավարության խունտայի կարևորագույն պատասխանատուներից եք լինելու եւ դուք կրելու եք քրեական ձեր պատասխանատվությունը։ Եվ ես ամեն ինչ անելու եմ, որ Եվրոպական միության ցանկացած երկիր ձեր նմանների մուտքը արգելվի, որտեղ դուք Հայաստանում ֆինանսավորել եք ապականությունը, դուք Հայաստանում ֆինանսավորել եք դավաճանությունը, դուք Հայաստանում ֆինանսավորել եք ֆեյքը, դուք Հայաստանում ֆինանսավորել եք երկրի թիվ 1 ֆեյք Նիկոլ Փաշինյանի եւ իր կնոջը։ Դուք չեք խուսափելու ձեր պատասխանատվությունից։ Այո, մենք էլ ունենք տեղեկատվություն, իդեպ նաև քաղաքապետարանի մեր գործընկերները նշեցին, որ եւ քաղաքապետարան, եւ մարզերից, եւ ձեր նշած օլիգարխները, այդ, չգիտեմ, այդ չես կարողանում մնալ ցիվիլ լեքսիկոնի սահմաններում այդ մարդկանց մասին խոսելիս։ Այո, բռնի ուժով իրենց աշխատակիցներին սպառնալիքի աշխատանքից զրկվելու հույսով, այսպես ասեմ, կոպիտ բառ եմ ասում, հա, լավ չեմ ուզում ասեմ, լավ, բերել են, չասեմ, քշել են, բերել են հանրապետության հրապարակ, որտեղ այդ մարդկանց ես չեմ մեղադրում, այդ մարդկանց ասվել է, որ աշխատանք կկորցնեք, բայց այդ մարդկանց զուգահեռ, բերման ենթարկված մարդկանց զուգահեռ, այո, այնտեղ կային իսկապես Նիկոլի ֆանատները, Նիկոլի եղկելի
քաղաքական աղանդի երթվյալ աղանդավորները։ Գիտեք, հիմա ես երբեմն ինձ ասում են, որ իրենց հետ էլ պետք է աշխատել։ Ես ասում եմ, ոչ, անհնար է։ Դուք հիմա կարող եք կյանքի խոսքի կամ Եհովայի որևէ վկայի բացատրել, որ իրենց ուսմունքը սխալ է։ Իրենք են, մեծ մասը նաև իրենք են։ Իհարկե, իր էլեկտորատը դրանք աղանդավորներ են, իր էլեկտորատը դա 250,000 կյանքի խոսք, Ինչ եք ասում։ 250,000 կյանքի խոսք Հայաստանում։ Բա հիմա դուք ուզում եք դրա մի մասը։ Այո, հիմա դուք փորձեք այդ մարդկանց ասել, որ իրենց ուսմունքի, ես չեմ քննարկում որևէ ուսմունք, յուրաքանչյուր իրավունք ունի դավանելու ցանկացած ուսմունքի, ես ընդհանրապես ասում եմ, որ հիմա եթե մեկը ինձ գա ասի, որ հայ առաքելական ուսմունքը սխալ ուսմունք է, ես որևէ կերպից հնարավոր չի համոզել։ Հիմա դու ուզում եք, որ Նիկոլի աղանդի կարկառուն ներկայացուցիչի գան ասեն, որ Նիկոլը դավաճան է, տեղում կճղի ձեզ։ Ես այդպիսի կանայք եղել են, որ փողոցում հարձակվել են իմ վրա, իսկապես հարձակվել են բարիս բուն իմաստով, եւ ես հասկացել եմ, որ անիմաստ է այդ մարդկանց, ես արագ ոստիկանություն եմ կանչել, որովհետև իրենց հետ բռնվել ձեռնամարտի եւ բնականաբար ես չէի կարող, որովհետև իրենք նաեւ հակաէսթետիկ եւ հակահիգենիկ են եւ ես ձեռքով անգամ չէի կպնի հայ հակահիգենիկ զանգվածներին, հա, եւ իրենք ամենախուլիգան հայոյանքներով փողոցում հարձակվել են ինձ վրա։ Նրանք Նիկոլի աղանդը այսօր Հայաստանում ամենավտանգավոր, ամենակործանարար, ամենամահաբեր, ամենահակաէսթետիկ, ամենահակահիգենիկ եւ ամենաեղկերի աղանդն է։ Նիկոլի աղանդը Հայաստանի պետականությունը կործանող աղանդ է։ Իհարկե։ Շատ լավ, ամփոփում ենք արդեն Տիկին Զորաբյան, ես կուզենայի երկու նախադասությամբ նորից ձեր խոսքը ուղղեիք անհայտ կորածների, գերիների ծնողներին։ Սիրելի, գիտեք, ես շատ փակագծեր չեմ ուզում բացել, ես Մոսկվայում շատ լուրջ շրջանակների եմ հանդիպել, թե քաղաքական, թե ոչ քաղաքական, ես հանձնել եմ գերիների, անհայտ կորածների եւ նաեւ մենք այդտեղ 4 կին ունենք ենթադրյալ, երկուսը հստակ Մարալը եւ Սիլվան, Նաջարյան Մարալը եւ Սիլվան եւ երկուսը մայր եւ դուստր, որոնց ենթադրում ենք, հա, որովհետեւ նրանց մասին տեղեկատվություն չկա, տարածքները հանձնելուց հետո նրանք հրաժարվել են իրենց տներից դուրս գալ եւ ըստ մեր հարազատների տրված տեղեկատվության գերեվարվել են։ Ես դիմում եմ ձեզ, մենք վստահեցնում եմ ձեզ, որ ես, իմ գործընկերները, ռուս խաղաղապահները, մենք հիմա շատ փակագծեր չբացեմ, ռուսական կողմի հետ փորձելու ենք հնարավորինս ամեն ինչ անել ձեր որդիներին, նաև Շիրակի մոբին, որտեղ Շիրակի մոբի տղաների, ծնողների, կանանց, հարազատների հետ ես ամենօրյա կապի մեջ եմ, մենք փորձելու ենք ամեն ինչ անել ձեր որդիներին ողջ եւ առողջ վերադարձնելու համար։ Ինչ վերաբերում է անհայտ կորածներին, ապա այդ ցուցակները եւս ես հանձնել եմ ռուսական կողմի տարբեր ինստանցիաներում, փակագծեր չբացեմ, եւ նաեւ քաղաքական եւ նաեւ ոչ քաղաքական ինստանցիաներում, եւ ես չեմ սիրում սուտ խոստումներ տալ, երբ որ մենք կունենանք կամ ես կունենամ դրական արդյունք, վստահ եղեք, որ այդ մասին կտեղեկացնեմ։ Իսկ մտածել, որ Նիկոլ Փաշինյանը կարող է ձեր որդիներին վերադարձնել, Նիկոլ Փաշինյանի համար ձեր որդիները այն գինն էին, որով ինքը կատարեց թուրք-ադրբեջանական տանդեմի եւ իրեն իշխանության վերած սորոսական խունտայի արչեւ ստանձնած պարտավորությունը ցավոք։ Եվ ամփոփելով զինվորականներին, հա, մասամբ դուք ասացիք, նաեւ ձեր խոսքը ուղղեցիք ոստիկաններին, ԱԱԾ-ին, դատախազությանը, ձեր խոսքը ուղղված զինվորականներին, որտեղ ուժային կառույցներին, ես հիմա դիմում եմ ուժային կառույցներին, հարգելի հայրեր, որդիներ, եղբայրներ, չկատարեք երբևէ, ես չգիտեմ հիմա Բաղրամյան պողոտայում եւ հրապարակներում իրադրությունը ինքը վարկյանական է փոխվում, ինքը անընդհատ է փոխվում, հիմա կարող է այստեղից դուրս գանք, այնտեղ իրավիճակ փոխված լինի, ցանկացած իրավիճակի դեպքում չկատարեք անադեկվատ մարդու, արյուն տենչացող մարդու, հայի արյուն տենչացող մարդու հրահանգները, ձեր հայրենակցի վրա ձեռք չբարձրացնեք եւ միակ ադեկվատ քայլը, միակ արժանապատիվ քայլը, միակ քայլը, որ ձեր ղեկավարները, հա, զինված ուժերի ղեկավարները, զինվորականների ղեկավարները, ԱԱԾ-ի, դատախազության, ոստիկանության կարող են անել, րոպե առաջ Նիկոլ Փաշինյանին կանանավորելն է եւ նրան ու նրա խունտային արդարադատությանը հանձնելն է։ Ինչ եք ակնկալում, ինչ որ կարճ ժամանակում երբ հնարավոր կլինի հայց դավաճան, հողատու, կապիտուլանտ Նիկոլ Փաշինյանը գնալու է, բայց քանի որ ինքը անկանխատեսելի մանիպուլատոր է,
ես չգիտեմ թե ինքը էլ ինչ կարող է անել, այլ ինքը իր զինանոցում էլ ինչ նողկալի գործիքներ ունի, հա ինքը երեք հայտարարում էր վերջ թավիշին, դրանով ինքը ուզում էր սպառնալ, որ բոլորիդ կձերբակալեմ, դու ում ուզում ես ձերբակալի, ուզում ես հենց հիմա արի այստեղից ինձ էլ ձերբակալի, դու ոչինչ ես, դու ոչինչ ես, դու մարդ ես, ով հանձնել է իմ հայրենիքը, նույնիսկ անազատության մեջ ես ամեն օր ասելու եմ, դու մարդ ես, ով հանձնել է հայրենիք, հանձնել է իմ հայրենիքը, ով սպանել է մեր եղբայրներին, դու մեր սրբություն Շուշի հանձնողն ես, եւ քո ճակատին ու քո սերունդների ճակատին դարեդար դաջված է լինելու հայրենիք հանձնողի խարանը եւ ի տարբերություն քո բազմաթիվ թիմակիցների, ովքեր անգամ Արցախի տեղը չգիտեն եւ կյանքում Արցախում չեն եղել, դու շատ լավ պատմություն գոնե ես գիտեմ, որ գիտես եւ շատ լավ գիտես, որ պատմությունը, հայ պատմությունը չի ներում դավաճաններին եւ հայ պատմությունը, հայ ժողովուրդը դարեդար ինչպես է վերաբերել հողատուների հետ, հայրենիք հանձնողների հետ, դու հայրենիք ես հանձնել եւ դու ու քո եւ քո թիմակիցների Նյուրնբերգը անպայմանորեն լինելու է, անկախ նրանից մենք կլինենք դատարանում, կլինենք զոհված, որտեղ քեզանից ամեն ինչ սпасելի է, քեզանից ամենանողկալի բաները սпасելի է, դու ամբողջ օրը հանձնարարում ես ԱԱԾՊ-ին ինձ գաղտնալսելու, հիմա դիմում եմ ձեզ, պարոն Աբազյան, լուրջ մարդ եք, զբաղվեք լուրջ գործերով, դուք ինձ գաղտնալսելու բան չունեք, ես ինչ ունեմ խոսելու, ասում եմ հրապարակային, իսկ ինչ ուզում եմ, որ դուք հատուկ լսեք եւ փոխանցեք Նիկոլ Փաշինյանին եւ ոչ միայն Նիկոլ Փաշինյանին հասկացաք ում նկատի ունեմ, ես ուղիղ կապով ինչ որ մեկին զանգում եմ, իմ ասելիքս ասում եմ, որպեսզի դուք այդ երկու կենտրոնները, հա, որոնց հետ պասերով աշխատում եք, հասկացաք ինչ եմ ասում, այդտեղ փոխանցեք, եղավ։ Շատ լավ, շնորհակալություն, ինչ որ մի բան էլ ուզում հարցնել, բայց այդ երևի արդեն հետո։ Հա, կոչ, որ հիմա գնան ազգային ժողով, այդտեղ հավաքված են Ժամը, այո, ժամը 1-ին ուրեմն ես հիմա կոչ եմ անում մեր հայրենակիցներին լինել, հա, հիմա արդեն սկսվել է, եղեք Բաղրամյան պողոտայում, մենք ամեն օր լինելու ենք այդտեղ, մենք գիշերելու ենք այդտեղ, մենք չենք գնալու միջև այն պահը, երբ որ հայրենիք հանձնածը կհեռանա իշխանությունից, իսկ նա հեռանալու է իշխանությունից։ Շնորհակալություն, իմ հյուրներ ազգային ժողովի պատգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Նաիրա Զորաբյանը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մեկ նորից կլինենք ուղիղ եթերում։